մշենք, որ հայտը շատ երկար ժամանակ ինքը եղել է կոալիցիայի մեջ եւ դրանով ինքը շատ է նույնականացվել հանրապետականի հետ եւ գրեթե միշտ դիտարկվել է որպես հանրապետականի կցորդ եւ հիմա ինքը կարիք ունի, քանի որ իրավիճակը փոխվել է, այլևս ինքը հանրապետական կոալիցիա դժոր է կազմում, բայց իրավիճակը փոխվել է եւ ՀԴ-ն կարիք ունի վերաիմիջավորման, ռեբրենդինգի եւ ՀԴ-ն փորձում է այդ գործընթացը իրականացնել։ Դնենք մի կողմ, ինչքան է հաջող, ինչքան անհաջող, բայց այդ գործընթացը տեսնում ենք։ Նախ Ստեփանակերտում փորձեցին Հայաստան Արցախ այդ ռազմական դաշինքի մասին ֆորում անցկացնել, որտեղ ՀԴ-ն, այսպես ասենք, ինքը Հայաստանում այսպես թե այնպես կա հայդատական ընտրազանգված, որը ձայնկատա հայդային։ Դա շատ չի այդ ընտրազանգվածը, տարբեր հաշվարկներով դա 5-ից մոտավորապես 10%-ի սահմանում եղել, չնայած ժամանակին ՀԴ-ն չի 13%-ը հավաքել, բայց հիմա 5-ից մոտավորապես 10% այդ ընտրազանգվածը կա ըստ վերջին այսպես օպիտ հաշվարկների։ Եվ գրագետ աշխատանքի դեպքում ՀԴ-ն կարող է 5-ից 10%-ի սահմաններում պլյուս մինուսով հիմա կարող է 11 լինի, կարող այն լինի, կարող 12 լինի, բայց այդ քանի սահմաններում մոտավորապես կարող է հավաքել, որ բայց որպեսզի այդ ընտրազանգվածի մոբիլիզացնին, դա պետք է ռեբրենդինգ իրան ենթարկվի եւ ոչ միայն իշխանությունեն քննադատող լինի, այլև ինքը կարողանա փաստորեն այդ ընտրազանգվածին մոբիլիզացնի եւ այդ գործընթացը փորձում է իրականացնել։ Դա բավականին երկարատև գործընթաց է, ընդհանրապես ռեբրենդինգի գործընթացը բավականին բարդ գործընթաց է եւ այդ գործընթացը ինքը սկսել է անել։ Իհարկե այդ գործընթացը հենց այնպես չենամ, նաեւ առիթներ կա իշխանությունեն քննադատելու, հա, լրջացնելու, կոչանելու, նաև անդիմադիր այդ կեցվածքը պահելու, նաև հայդատական կեցվածքը պահելու։ Սա ՀԴ-ի տեսակետից։ Ինչու՞, որտեղ ոչ չգիտի երբ կլինի հաջորդ ընտրությունները։ Օրենքով պետք է, հա, 4 տարի հետո լինի, այսինքն 5 տարի, 4.5 տարի հետո լինի, բայց ոչ չգիտի իրական երբ կլինի ընտրությունները։ Միգուցե հաջորդ տարի լինի ընտրությունները, միգուցե ասենք 4.5 տարի հետո լինի, դա մա դու նախորդ պետք է պատրաստվես։ Սա ՀԴ-ի տեսակետից։ Երկրորդը, ինչ վերաբերում է դատական գործընթացին, մենք տեսանք դատական գործընթացում սկսեցին գործողությունները վարչապետի կողմից, հա, դատարանները շրջափակելու կոչը տեղի ունեցավ միայն այն ժամանակ, երբ որ երկրորդ նախագահի խափանման միջոցը փոխվեց։ Հարց առաջանում, իսկ եթե երկրորդ նախագահան խափանման միջոցը չփոխվեր, նույն այդ գործողությունները կլինեն, ենթադրում եմ, որ ոչ, որտեւ եթե լեն միջավայր կլինեն, եթե միջավայր չեն եղել եւ եղել են դրանից հետո, ուրեմն դա կապ ուներ երկրորդ նախագահի խափանման միջոցի փոփոխման հետ, որը դուր չեկավ հաստատ իշխող քաղաքական ուժին։ Ի դեպ, այստեղ մի հատ երկու առանձին կետ կցանկանայինք նշել։ Վարչապետը շատ չէ խոսում, որ տեսեք Հայաստանում սուպեր վարչապետական համակարգ այլևս չկա, որովհետև վարչապետը կանգնում է կարմիր, հա, լույսի տակ, ի դեպ դա մի քիչ տարօրինակ է, որտեղ վարչապետը չպետք է կանգնի կարմիր լույսի տակ, որտեղ անվտանգության հարցեր կան։ Բայց դա նշում է գնել դատարան, հա, ծուցում կետալս, այսինքն չկա սուպեր վարչապետական համակարգ, բայց մենք տեսանք, որ երբ որ նա կոչ արեց և միաժամանակ հանձնարարեց ոստիկանությանը չխանգարել, այդ դա ցույց է տալիս, որ Հայաստանում այնուամենայնիվ սուպեր վարչապետի ինստիտուտը գոյություն ունի, երբ որ նա կարող է ոստիկանությանը կոչանել, աջակցել այդ գործողությունները, որը օրենքի հետ այդքան էլ համահունչ չէին։ Սա առաջին, որ վարչապետ, սուպեր վարչապետի ինստիտուտը այնուամենայնիվ մնացել է մեկ, և երկրորդ, հիշում եք կառավարության կառուցվածքի քննարկման ժամանակ նշում էին, որ չի կարելի թույլ տալ, որպեսզի ոստիկանությունը դառնա ներքին գործերի նախարարություն, որպեսզի չքաղաքականացվի։ Բոլորը դեպի հիշում ենք, բայց տեսակ, որ վարչապետը կոչ արեց ոստիկանությանը քաղաքական գործընթացի մեջ կաչել, այսինքն կոչ արեց աջակցել այդ հավաքվածներին, դրանով փաստորեն նա ոստիկանությունը քաղաքականացրեց, և եթե ներքին գործերի նախարարություն լիներ, ապա նախարարը ազգային ժողովում պարտավոր կլներ պատասխանել անդիմադիրների շատ հարցերին, թե ինչու ոստիկանությունը չկանխեց այդ գործողությունը եւ թույլ չտվեց, որպեսզի դատավորները մտնեն աշխատանք, որտեղ ոտնահարվեց զուտ աշխատողների, դատական, հա, դատական դատան աշխատողների աշխատանքային իրավունք, որտեղ մարդիկ պայմանագիր ունեն, ակ ժամին պետք է գնան աշխատանքի, այդ ծառայություն մատուցեն աշխատավարձան, նրան այդ իրավապահ աշխատանքային այդ պայմանագրում այդպես գրված է, նրանք պայմանագիրը խախտեց, ոստիկանությունը խախտումը ուրեմն չկանխեց, և դա փաստորեն, իսկ հիմա ոստիկանապետը կարող է շատ հանգիստ լավագույն դեպքում լրագրողներին պատասխանի և կարող է ազգային ժողովով չգնա և անդիմադիրներին չպատասխանի, որտեղ նա կառավարության անդամ չէ։ Հիմա ինչ վերաբերում է այս մասի մյուս կետին, որևէ այդքան քիչ ուշադրություն դարձրեց, դա այն է, որ երկրորդ նախագահն ստացավ ժամանակի ռեսուրս։
Ընդհանրապես ժամանակի ռեսուրսը դա կարևոր ռեսուրս է։ Ընտրական կամպանիայի ժամանակ 4 ռեսուրս է կարևոր. Տեխնացուն, թիմը, ժամանակը եւ ֆինանսները։ Տեխնացուն ինքը կամային հատկանիշ պետք է ունենա, իսկ երկրորդ նախագահն կամային հատկանիշ ունենա, ունի համախոհն է, ըստ մամուլի ունի նաեւ ֆինանսական ռեսուրս, նա համար կարևոր է ժամանակի ռեսուրսը։ Ինչպես կօգտագործի ժամանակի ռեսուրսը։ Չեն կարող ասել, բայց ժամանակի ռեսուրսը նրան տարված, որտեղ գիտեք, համանդրական դատանը հարցը 1-ից 6 ամսվա ընթացքում պետք է քննարկվի։ Կարող են վերջին օրը որոշում կայացնի։ Վերջին օրը ընկնում է մոտավորապես հոկտեմբեր, հա, հունիս, հուլիս, օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր։ Նա կարող է նոյեմբերին որոշում կայացնի, իսկ նոյեմբերին հաստատ վարչապետի վարկանիշը շատ ավելի ցածր լինելու եւ դժվար ասել, թե նոյեմբերին, եթե նա որոշեց, որ 300 հետ հոդվածը, հա, որով նա դատում է հակասահմանադրականը, դրան ինչ կարող է հետևել, այս պայմանությամբ չեն կարող ասել, եթե նախագահան, երկրորդ նախագահան գրագետ աշխատի, ինքը առնվազն ես տեսնում եմ, որ կարող է աշնանը ընտրազանգվածի 30% պլուս ինքը աջակցություն ունենա, իսկ դա կազդի դատական գործընթացի վրա, այսինքն այստեղ շահողեր նա երկրորդ նախագահան այս որոշվում կորստողեր վարչապետը, որտեղ ժամանակի ռեսուրսը ժամանակ արդեն վարչապետի դեմ է աշխատում, որտեղ նա չի կարող ոչ մի բան ցույց տալ, տնտեսական հեղափոխությունը չկա, երկրորդ նախագահան դատաիրավական համակարգի բարեփոխումների հայեցակարգ չկա, ոչ մի բան չի կարողանում ցույց տալ, ներդրում չկա, ոչ մի բան չի կարող ցույց տալ, եւ այդ ժամանակը փաստորեն նա դեմ է աշխատելու, միանշանակ նա դեմ է աշխատելու։ Դատաիրավական բարեփոխումները դա միայն դատավորների փոփոխություն չէ, որտեղ մենք տեսնում ենք վարչապետի հայտնի հարցման ելույթում ու ղերծում ինքը հիմնականում բացի մի կետը, որ վերաբերում էր անցումային արդարադատությանը, դա էլ ասենք կասկածել ինչ կանով է դա բարեփոխում, բայց դա ընդհանրապես մի տար է։ Մնացած կետերը, եթե ուշադրություն դարձնենք, դա հիմնականում վերաբերում էր դատավորների լուստրացիա, հա, այսպես ասենք, զտման գործընթացին, այսինքն կմահկանում է Պողոսյան դատավորը գնում է, փոխարինում է նրան դատավոր Կիրակոսյանը, դա բարեփոխում չէ, դա ընդհանրապես փոփոխություն է, ինչպես ինքը արեց կառավարման համակարգի հետ, երբ որ ասում են սուպերվարչապետի ինստիտուտը պետք է վերացվի, բայց մենք տեսանք, որ նա հերացեց այդ կմախքից X մարդկանց եւ փոխանեց Y մարդկանց, բայց կառավարման համակարգը չփոխվեց։ Հիմա կոնկրետ դատաիրավական համակարգի բարեփոխում ասելով ունախ պետք է իշխող քաղաքական ուժը հասկանա, ինչ է այդ դատաիրավական համակարգի բարեփոխումը։ Օրինակ, երաշչյան դատական համակարգը մնում է, թե ասում են երկաշչյան դատական համակարգի, վճռաբեկը դատարանը մնում է, այն ունենում են կարգավիճակը ինչ որ կա, թե վերացում են նախկին գերագույն, այսպես դատարանի, որտեղ նախկին գերագույն դատարան կար։ Դատախազության կարգավիճակը ինչպիսին է լինելու, նա միանալու է արտադրության նախարարության, թե չի միանալու, քնչական կոմիտեն, որ կա, նա այս կարգավիճակը պահպանում է, թե ԱԱՀ-ի եւ ՊԵԿ-ի քնչական այդ վարչությունները միավորում են դրան, թե չեն միավորվում դրան, միաժամանակ ՀԿՑ-ն ինքը ինչ կառույց է մնում, որպես զուտ բոլորին վերահսկող, ասենք այդ իր այսօրվա կարգավիճակով, թե հակակոռուպցիոն ունիվերսալ մարմին, այսինքն երբ որ դու դատաիրավական համակարգի բարեփոխում ես, ասում դու պետք է պատկերացում ունենաս, թե այդ դատաիրավական համակարգի բարեփոխումը իրենց ինչ ամբողջականորեն ներկայացնում, բայց դրա համար դու պետք է երկրի զարգացման տեսլական ունես, օրինակ Հայաստանը որպես կառավարման համակարգ, ինչպիսի երկիր պետք է լինի, եթե պետք է լինի ինչպես Եվրոմիության անդամ երկրները, Ավստրիան, Չեխիան, հա, Սլովակիան, որոնք խորհրդանական կառավարման համակարգ ունեն։ Ուրեմն դու այնտեղի դատաիրավական համակարգի կոնցեպցիան պետք է տեղայնացնես, այսինքն դու պետք է իմանաս ուր ես գնում, որ ըստ այդմ տեղայնացնես, բայց քանի որ վարչապետը ցույց չի տվել ինքը ուր է գնում, ինքը այդ կոնցեպցիան որպես դատաիրավական համակարգի բարեփոխման չի ներկայացնում, ընդամենը դատավորների փոփոխություն, որը ոչ մի բան այդ հաջողություն չի տա, որովհետև տեսեք, ինչի սկսեց այս գործընթացը, երկրորդ նախագահի խափանման միջոցը փոխվել է եւ իր ուղերձում ասում է, չէ, դատավորները չեն հաշվի առում տեղ ունեցած փոփոխությունները, բոլոր գիտեք, Միացյալ Նահանգները, հա, դեմոկրատական երկիր է, բայց պատկերացրեք, որ հա, ինչպես ինքը ասում, ժողովրդի վարչապետ, Ամերիկայում էլ ժողովրդի նախագահն, իսկ Մյուլլերը հանձնաժողովը ցույց տվեց, որ անդեղ ռուսական միջակցություն չկա, ասենք Տրամպը իրականում ընտրվել է ժողովրդի կողմից, եւ պատկերացեք, Միացյալ Նահանգներում ժողովրդի նախագահի հրամանագրերը ներգաղթի կապակցությամբ ինչ որ մի դատարան Կալիֆոռնիայում կամ այլում կարողանում է չեղել հայտարարել, բայց Տրամպի մտքով չի աշտում ուղղել մարդկանց դեպի դատարանը եւ ասել գնացեք շրջափակեք այդ դատարանները, պատկերացնում եք ինչ կլինի, եթե Միացյալ Նահանգներում այդպիսի որոշում լինի, անմիջապես իմպիչմենտ, բայց Հայաստանը, որը ժողովրդավական երկիր է իրեն պատկերացնում, հա, ասենք ուզում կառուցել, այդպեսի ուրեմն կոչ արած եւ դա մնաց պաստորեն իրավական համակարգում անարձագանք, այսինքն
երբ որ դու ուզում ես դատա իրավական համակարգի բարեփոխում անել, մի տարին ամբողջովին հերիք էր դրա հայեցակարգը գոնե մշակելու համար, այո, ամբողջովին չէր կարող ավարտել, բայց հայեցակարգը կարող էր անել, եթե գիտես ինչ ես ուզում անես, եթե չգիտես, վերածվում է ընդամենը դատավորների փոփոխության, որտեղ պարզվեց դատավորներն են հիմա մեղավոր, որ ներդրում չի գալի, առաջ հանրապետականներն էին մեղավոր ազգային ժողովում, հիմա 4 ամիս հանրապետականներ չկան, բայց ներդրում չկա, հիմա մեղավորը չէ պետք գտնել, ու չես ասի, որ ես եմ սխալ, սխալը դատավորներն են, իդեպ, իսկ ինչու միայն դատավորները, այդ քնչական կոմիտեն բոլորը սրբեր են, կամ ՀԿՑ-ում, ոստիկանությունում, դատախազությունում, բոլորը լավ աշխատողներ են, հենց դատավորները դարձան մեղավորներ, խնդիրը դա է, որ պատկերացում չունեն առաջին հարցի վրա բերել։ Երկրորդ հարցը, աշխատեց այդ գործիքը թե չէ, այո, ձևականորեն դե յուրը աշխատեց, որտեղ մարդիկ գնացին և շրջապակեցին, բովանդակային տեսակետից չաշխատեց, որտեղ թվականակը շատ քիչ էր ուղարկի, սա մեկ, և երկրորդը, ինչ հարց լուծեց, բով ասենք եթե չգնային չշրջապակեն, և վարչապետը առանց շրջապակման ինքը ուղերձ ասենք հղեր, առանց մարդ դատական համակարգը շրջապակելու, ինչ էր փոխվելու, այդ չորժան չաշխատեցին մարդիկ, ինչ եղավ, ոչ մի, ոչ մի անգամ, ոչ մի բան չեղավ, այսինքն դա կարելի էր հանգիստ անել, ինչն էր խնդիրը դա, դա մասն բովանդական տեսակետից չաշխատեց։ Տեսակետակա, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը պետք է ունենա այն ղեկավարություն, ինչ որ համահունչ պետք է լինի Հայաստանին, և շատ դեպքերում միշտ այդպես եղել է սկսած 90-ական թվականների սկզբներից, երբ որ Հայաստանում հաղթեց ուրեմն ՀՀՇ-ն և Լևոն Տեր-Պետրոսյան գլխավորության նախագահությամբ որոշակի գործողություններ իրականացվեցին այնտեղի ղեկավար ուրեմն կազմը համահունչ դարձնելու Հայաստանին։ Հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանը տեղ ունեցել է փոփոխություն, անցյալ տարվա ապրիլ-մայիսյան փոփոխությունը տեղ ունեցել, փոփոխվել է ղեկավարությունը, բայց Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում չի փոխվել ղեկավարությունը, և մենք տեսնում ենք այդ երկու, այսպես ասած, ղեկավարությունների ռուսային բարգայի նիստիկովկան, այսինքն չեն կպնում իրար, որովհետև տարբեր մոտեցումներ ունեն շատ հարցերի վերաբերյալ, հիմա մենք դա ենք տեսնում, արդյոք դրանից անպայման բխում են, որ միշտ Ղարաբաղում պետք է լինի այն ղեկավարությունը, ինչ որ Հայաստանում, ես այդպես չեմ կարծում, որովհետև այնուամենայնիվ դա ճիշտ է, մենք մեկ հայրենիք է, բայց այնուամենայնիվ դրանք տարբեր երկրներ են, և բնականաբար պետք է հաշվի առնենք որոշակի առանձնահատկություններ, մենք պետք է առանձնահատկությունները հաշվի առնենք, որ Ղարաբաղ ունի առանձնահատկություն, որ պատերազմ այնտեղ շատ ավելի մոտիկ է, քան Երևանում, և եթե Երևանում կարելի է դատարան շրջապակել, Լեռնային Ղարաբաղում նման գործողություններ ուղղակի չի կարելի անել, և եթե Հայաստանում կարելի է, այսպես ասենք, գործողություն անել, որը կարելի է կարող է ստանալ հեղափոխություն անվանումը, Լեռնային Ղարաբաղում նման փողոցներ փակել, ինչ որ տրանսպորտային շրջապակում իրականացնել ուղարկի չի կարելի անել, և ենթադրում եմ, որ բնական է, որ այս հարցը ինչ որ չափով լուծում կստանա, դժվար ասել թե լուծում ինչպես կլինի, չեմ կարծում, որ Հայաստանի իշխանությունները այնքան հզոր են, որ իրենք իրենց ներկայացին կարող են այնտեղ դել, չի բացառվում, բայց դրան պարտադիր պայման չէ, կարող է ստացվի, այո, կարող է ստացվի, պարտադիր պետք է այդպես լինի, չէ, պարտադիր չէ, պետք է ի վերջո սովորեն, որ կարող է լինեն տարբեր մոտեցումներ ունեցող էլիտաներ, որոնք պետք է սովորեն իրար հետ լեզու գտել, որովհետև խնդիր այստեղ չկա, ինչ վերաբերում է զորավարժություններին, ապա բնականաբար սա առաջին անգամ չէ, եւ բազմաթիվ անգամ զորավարժություն է եղել, ուղղակի թե պետք է հստակեցում, պետք է մի զգոն լինես այդ զորավարժությունների վերաբերյալ, իդեպ պաշտպանության նախարարը չմոռանանք նշեց, որ Լեռնային Ղարաբաղում չի կարող լինել դավադրական խումբ, որը կարող են ինչ-որ հողեր հանձնել, այսինքն անուղղակի ցույց տվեց, որ վարչապետի այս դավադիր խումբ փնտրելու այդ տեսակետը այդքան էլ իրականությանը չի եմը պատասխան, որտեղ պաշտպանության նախարարը շատ հստակ ասեց, եթե հանկարծ այդպիսի խմբեր կփորձեն իհայտ գալիս, դա նշանակում է, որ այսօր չկան, ապա նրանք խիստ կպատժվեն, շատ խիստ։